Պայմաններ ստեղծի։ Պայմաններ ստեղծի, որպեսզի աշխատեն, կարան ապրեն։ Առանց աշխատանքի ո՞նց կարա մարդ կարա ապրի։ Այո, իրա խելքից։ Մենք իրա խելքից է, մենք որ չբերեինք այս նման իշխանություններին, մերզից շատ բան ա կախված, քաղաքացուց շատ բան ա կախված։ Եթե մենք կանգնենք, ասենք, ազգային, կրոնի պաշտող իշխանավորի կողքին, պատկառելի, նորից եմ կրկնում, ծանրակշիռ, կշռադատված իշխանավորի կողքին, մենք շատ բան կփոխվի մեր մեջ, մեր ազգի մեջ, հա, բավականին բան կփոխվի։ Ինքը մեր հոգսերը այսքան ժամանակ 8 տարվա մեջ ինչ ա հոգած, ինչ փոփոխություն կա։ Ինչ փոփոխություն։ Ես չեմ, ոչ մի փոփոխությունը չեմ, լավը չեմ տեսնում, վատից բաց։ Այսօր գյուղացին չի կարողանում ինչ որ մի այսօր ասում է համատարած անասունները վերացնեն գյուղացիները, հա։ Չեն կարողանում, չեն, թիկունք չկա։ Այսօր ինչի համար ես սխալ եմ համարում գյուղնախարարության լուծարվելը։ Սխալ է։